Այս ընկին չեն թափում երկնքից։ Ու սրանով սաղանտարները բաժար են տալի։ Եսի չգիտեմ ինձ զենք, հա։ Սրանով սաղանտարները իրենք բաժար են տալի։ Ու դու լրփուկները։ Նայեք ժողովուրդ։ Այս անտարի մեջի կրակներն է կտնակ ոնցով արվում սաղ։ Այս զենքով իրենք սաղանտարները բաժար են տալի։ Ոբշում լակոտ էլի։ Լակոտ։ Չեն կարում կրվեն, ուժը ինչ ասած մտածում են։ Սի չգիտեմ ինչ տեսակի զենք ա ինքը։ Բայց շատ վատ զենք ա։ Նայեք, հեսա մոտիկսն է, ինչքան հնարավոր ա։ Նայեք, անտառները բաժար են գնում արդեն։ Ոսե թուն բացի ֆոնը։ Այն նայեք, սաղ անտառները բաժար են գցում։ Ոբշում ես էլ իրենց դեբիլ զենք։ Ոբշում կրվել չգիտեն։ Նայեք։ Ծախ բայապեր։ Նայեք, այսի ծափմա երկնքից։ Չգինեմ ինչ տեսակա, բայց ինքը բաժար ա տալիս սաղ անտառները։ Բոլոր ֆրալով էլ իշտում այդ։ Հա։ Ձենը։ Այդ ժողովուրդ։ Ու սաղ անտառների վրա են թափ։ Ոնց են անտառները մեր բաժար տալիս։ Չեն կարում ասեմ կրվեն։ Հա, ես էլ ղզիկ կրվելու ձև ա էլի, ուրիշ ձև չունեն էլ կրվել։ Ոբշում։